Արցախի իշխանությունները Կարմիր շուկա Ստեփանակերտ մայրուղու վրա 3 տեղի ունեցած միջադեպը դատապարտում են եւ այն դիտարկում են որպես Արցախի Հանրապետության իրավական կարգի, ինչպես նաեւ նոյեմբերի 10-ի հայտարարության խախտում։ Մենք Իռակոմ հայտարարությունը ստորագրած երկրների ուշադրությունը հրավիրում ենք դրա վրա նման միջադեպերի կրկնությունը բացառելու նպատակով։ Արցախի իրավապահների կողմից այժմ պատրաստվող նյութերը եւ միջադեպի վերաբերյալ Արցախի իշխանությունների կարծիքը փոխանցվելու է Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմի հրամանատարությանը։